Կիմանոյի այս բազայի հիման վրա կարող ենք ստանալ առանց կարի։ Դա երբ որ մենք մեր դետալները տեղադրում ենք այստեղ իրար վրա և ստանում ենք ընդհանուր մի գիծ այստեղ։ Ձևում ենք դետալը այսպես ամբողջությամբ։ Հնարավոր է, որ դուք մոդելավորեք այլ տարբերակներից, օրինակ ոչ ամբողջությամբ այս սեղմոնը տեղափոխեք այստեղ կամ ուսի գիծը ստանաք այլ ձևով, եթե այս հատվածում առաջանա սեղմոն, ապա սեղմոնը կարվում է, ստացվում է ուսը կարով է, այնուհետև գնում է արդեն առանց կարի իրար վրա։ Այս տարբերակով մենք կարող ենք ստանալ տարբեր լայնության թևեր, այստեղ մենք կարող ենք ավելացնել, լայնացնել այն, որ այն ավելի այսպես ծավալով ստացվի ներքևի հատվածում, ուղղակի ավելացնում ենք որքան որ ուզում ենք և այդ գիծը միացնում ենք այս հատվածին։